Մինչ հարցը ձևակերպելը, ես ուզում եմ կյանքում առաջին անգամ շնորհակալություն հայտնել ձեզ, որովհետև երբ տեղեկացանք, որ դուք պատրաստվում եք կիրակի օրը այցելել Չարենցավան, Չարենցավանում էլ ավելի ինտենսիվ սկսեցին ձնամաքրման աշխատանքները և ընդհուպ հասել է մինչև մեր բակ և ձեր, հանուն ձեզ, ձեր ոտքի տակը մաքրելու այսպես շնորհիվ, շատ ակտիվ, որտեղ այդպիսի հրահանգ էր կարծես թե իջեցվել, նաև քաղաքացիների ոտքի տակն է մաքրվում, դա չգիտեմ ինչպես է գնահատում, բայց դա չի նշանակում, որ Չարենցավանում այդպես շատ ոգևորված սպասում են ձեզ։ Ավելին, ես բազմաթիվ Չարենցավանի մեծամասնության անունից ուզում եմ ձեզ խնդրել, որ չգաք Չարենցավան, կլինի չգաք Չարենցավան, որովհետև շատ չարենցավանցիներ ասում են, որ թող չգա և Չարենցավանը և մեր եկեղեցին ևս իր ներկայությամբ և իր պատարագով չպղծի, որովհետև իրենք այդպես են գնահատում, ու խնդրել եմ փոխանցել ձեզ, որովհետև Չարենցավանում այնպես չի, որ ոգևորված են ձեր այցով, և հոգևորականը, որին իմ տեղեկություններով ուժային կառույցների կողմից ճնշումների միջոցով զոռով հայտարարություն են կորզել նրանից, որ միացել է ձեր այսպես կոչված բարենորոգումների ծրագրին, և մյուսները։ Սա մեկ, հետևաբար ուզում եմ խնդրել, կլինի չգաք Չարենցավան։ Շնորհակալ ենք, այն որ ուզում եք գալ և արդեն շատ աժիոտաժ է, դրա համար շնորհակալ ենք, բայց կլինի չգաք։ Մի բան է, հա։ Ամենայն հարգանքով Հայաստանի Հանրապետության ժողովրդի քվեով վարչապետ ընտրված մարդուն Հայաստանի Հանրապետության տարածքում որևէ մեկը չի կարող ասել, թե նա ուր գնա և ուր չգնա։ Ամենայն հարգանքով։ Յուրաքանչյուրը կարող է ունենալ իր կարծիքը, յուրաքանչյուրը կարող է արտահայտել իր կարծիքը։